News.am-ի հարգելի հետևորդներ, ինչպես արդեն տեղեկացրել էինք, այսօր փետրվարի 20-ին Արմավիրի մարզի շուրջ 2 տասնյակ հասցեներում ներքին գործերի նախարարության քրեական ոստիկաններ, ինչպես նաև քննչական կոմիտեի աշխատակիցները խուզարկություններ են իրականացնում։ Մենք այս պահին արդեն իսկ Մերձավանում ենք, ավելի ուշ կլինենք նաև այլ հասցեներում և կտեղեկացնենք այստեղ կատարվողի մասին։ Այս պահին մասնավորապես գտնվում ենք Փարաքար խոշորացված համայնքի նախկին ղեկավար Վալերիա Գրիգորյանի տան մոտ, որտեղ վերջինս ամիսներ առաջ սպանվել էր։ Եվ ինչպես տեսնում եք, այս հատվածում ևս ոստիկանությունը ծառայություն է իրականացնում։